Այս եկեղեցին ունեցել է ստորգետնյա անցուղի մինչև ներքևի գետը։ Հա։ Պաշարումների ժամանակ գյուղները պաշարել են, նրանց են ջուր վերցրել։ Մեծ եկեղեցի ա եղել ուրեմն։ Սա շատ մեծ եկեղեցի է, եկեղեցի տարածքը։ Քար կա։ Հա, հենա։ Մոտավորապես հասնում են դեին, իսկ ես մյուս կողմից։ Հա։ Ավելի խորը, որովհետև երբ որ մելիորացիա արեցին, գիտես չէ մելիորացիան որն է։ Չէ։ Մելիորացիան է ոնց որ կան այն անտառային են մասը, բոլորը փորեն, հանեն, Հա։ ու սարքեն վարելահող։ Դա կոչվում է մելիորացիա։ Հա։ Հա։ Մելիորացիայի ժամանակ ստեղի բոլոր խաչքարերը, շատ ա եղել, գերեզմանաքարերը լցրել են ճանապարհի տակը։ Մեկ է շատ օծ կա։ Օծ ստեղ։ Կարող եք կծեն։ Դե իրոք եղավ։ Ինչ օծատեսակ կա։ Ամեն օծատեսակ կա։ Անակոնդա։ Չէ, գյուրզա կա։ Գյուրզա։ Այս սև օծերից կա, դե երկուսն են բանը, թունավորը։ Թունավորները։ Հա, հենց այդ սև օծերը լորդը որտեղ կա։ Եղել ա, որ գյուղացիներին կծեն, վնաս տան։ Իսկ այս մասը, Հա։ գաղտնիք եմ ասում։ Ասեք, ոչ մեկին չեմ ասի։ Չասեք, այստեղ ապրում են եղիդնաները։ Մեր կենդանական աշխարհը շատ բազմազան է, շատ հարուստ։